Պարմելքոնյան այսօր քննարկում տեղի ունեցավ Պաշտպանության հանձնաժողովը, նաև աշխատանքային քննարկում ունեցավ Սյունիքի մարզպետի, Արատի, Արագածոտի մարզպետների հետ, սահմանային իրավիճակների հետ կապված քննարկումներ էին, ինչ կարող եք հանրային ասնել։ Ուրեմն հիմնականում քննարկումը կայանում էր նրան, որպեսզի մենք, ասենք, սահմանամերջ շրջաներում արդյունավետ կազմակերպենք պաշտպանությունը, որ նաև ոչ միայն բանակը, այլ ասենք տեղական ինքնակառավարման մարմիններն էլ մասնակցեն, բնակչությունը մասնակցի նաև ասենք ինքնապաշտպանության գործերին։ Եվ քննարկումը միջազգուց շատ արդյունավետ անցավ, բոլորը առաջարկություններ արեցին, ասենք բաներ կար, որ մարզպետները, քանի որ տեղերում իրանք ավելի, իրանց ավելի լավ նկատելի է, թե ինչ ձևի ասենք թերություններ կա, ինչ ձևի առավելություններ կա, իրանք առաջարկություն արեցին, մենք առաջարկությունները ուղարկում ենք գլխավոր շտաբ, և երևի մի ամիսը մենք նորից կանրադառնանք այդ քննարկման։ Սահմանային իրավիճակին անդրադառնալով, ինչպես ներկայացնեք, ինչ վիճակ է հիմա, մենք նոյեմբերի 16-ից հետո Գեղարքունիքում կրակոց հետևանքով զոհ ունեցանք, ժամկետային զին ծառայող, դուք ինչպես է գնահատում իրավիճակը հիմա։ Ուրեմն 16-ից հետո արդեն մենք բոլորս արդեն տեսանք, որ մեր բանակը վիճակի է, պաշտպանել մեր սահմանները, և հակառակ դեպքում կարանք մենք ուրիշ բաներ էլ կատարենք, ուրիշ գործողություններ էլ կատարենք, ամբողջ սահմանի երկարությամբ կարելի ասել լրադադար է տիրում, բայց ես ասել եմ, նորից եմ ասում, որ թշնամին մնում է թշնամին, ինքը որտեղ ատամը կդրեց, այնտեղ ինչ-որ մի բան անելու է, ու դա չի նշանակում, որ ամսի 16-ի դեպքերից հետո ամեն ինչը լրվեց, խաղաղություն և այն, ոչ, իրանք ամեն անգամ էլ կաշխատեն, որ ասենք մեզ վնաստան։ Դրա համար մենք պետք է կարողանանք պաշտպանվել, այսինքն զինվորը պետք է իր սաղավարտը գլխին լինի, այդ բոհե ժիլետները պետք է հագնի, որ ասենք խուսափենք նմանատիպ բաներից։ Եվ հիմնականում ասենք խրամատներից դուրս չկա, որ իրանց ասենք չնկատեն, իրանց այդ դիպուկարների աչքից հեռու մնան, էլ դիպուկարները մեկա աշխատում են իրանց մոտ։ Գնահատելով թշնամու գործողությունների, ինչ է կարծում, ինչ խնդիր իր առջև դրել, նպատակը Սյունիքի միջանցք վերցնելն է, և երբ որ մենք ասում ենք, որ մենք չենք տրամադրել այդ միջանցք, արդյոք նրանք այսպես առաջ գալով քիչ-քիչ չեն մոտենալու և ինձ նպատակին հասնեն։ Ուրեմն, որ ասում եք, ինչ նպատակ ունեն։ Մենք 25 տարի իրանց տարածքները վերցրել ենք, և իրանք վրեժ են լուծում ուղղակի մեզանից, և իրանք ցանկություն այո ունեն, որ միջանցք ունենան Զանգեզուրում և մնացած տեղերում ճանապարհ ունենան, բայց մենք էլ այդ միջանցքը չենք տրամադրելու իրենց, երբ որ մեր իշխանություններն ասեն, որ չի լինելու այդ միջանցքը, իրանք սկսեցին անցակետեր դնել իրանց տարածքների վրա, անցակետերից հետո հաջորդեց ամսի 16-ի դեպքերը, այսինքն իրենք ամեն ինչ անում են, որ կարողանան մեզ ուժի կողմից վախեցնեն, որպեսզի մենք գնանք այդ բաներին, բայց մենք դրան չենք գնալու, մենք պետք է մենք ուժեղ ասնում ենք մեր բանակը, և այսօրվա քննարկումն էր դրա վառապացույցներ, որ մենք արդեն մեր սահմանամերջ շրջաներում պետք է ավելի ուժեղացնենք այս կողությունը։ Ես է հիմնականում, որ մենք չենք գնա այդ պրովոկացիաներին, այդ ցածրանքներին չենք գնա, մեր խնդիրը հիմնականում մեր սահմաններ պաշտպանելն է, որ անելու ենք։ Ինչ վերաբերում է իշխանություններին, այսօր մենք գիտենք, որ Սոչիում հանդիպում են, Եռակողմ հանդիպումա լինելու, Փաշինյան հանդիպելու է Պուտինին և Ալիևին, այնտեղ լահագին բաներ արդեն կճշտվի, պայմանավորվածությունները ձեռք բերեն, դրանից հետո ասենք Եվրամիությունն է կազմակերպում
դեկտեմբեր ամսին նորից հանդիպում։ Ինձ թվում է հանդիպումները արդյունք կունենան, արդյունավետ կլինեն մեր համար։ Ես այն հիմնականում։ Մի քանի օր հանրահավաքներ են իրականացվում և նշվում է, որ սամրազատման սամրագզման վերաբերյալ փաստաթուղթ է ստորագրվելու, որի մասին Նիկոլ Փաշինյանը պետք է հանրայնացնի, նաև նշում են, որ սամանազատումը, սամրագզումը պետք է հանրաքվեի միջոցով իրականացվի, որովհետև դա է պահանջում սամանադրությունը։ Առհասարակ այս հանդիպման վերաբերյալ հասարակության մոտ վախեր, կասկածանքներ կան, որ հնարավոր է հերթական փաստաթուղթը ստորագրվի ժողովրդի թիկունքում։ Ուրեմ դա ժողովուրդը չի վախենում, դա անդիմության սարկած խաղն է, որ սարկել են իրանց համար էսենց մի հատ առիթ, որ խոսան, քննադատեն իշխանություններին։ Հանրահավաքին Հայաստան դաշինքը պատիվ ունեմը չի մասնակցում, հասարակական կազմակերպություններ են, քաղաքացիներ են։ Խոսքը դրանց լիդերների մասին է, մենակ չասեցինք, որ ասենք Հայաստան դաշինքը, բոլորն էլ ենթարկում են Հայաստան դաշինքին։ Ինչ ձևի կազմակերպություն, որ հիմի դուրս է գալիս փողոց, դրանք բոլոր Հայաստան դաշինքի ենթականերն են, դրանց արբանյակներն են, որ այնտեղ պատերազմ է գնում 16-ին, այստեղ հավաքում են, հրապարակում, բան են անում, հրաժարական են պահանջում։ Ինչի՞ հրաժարական պահանջում, հավաքվել էիք, գնայիք ջերմուկ, ասեիք, մենք եկել ենք տենանք, ինչ ա կատարում, գնայիք սահման։ Զենքել էին տալիս, զինամթերքել էին տալիս, գնայիք։ Հրաժարական, այդ մահանաներ են բռնում, հրաժարական։ Անցած տարի պատերազմից առաջ էլի նորից շարժումներ սկսեցին, Բաղրամյան պողոտայում խորովազներ, երաշտյուն և այլը և այլը։ Հիմի նորից երևի մարդիկ ուզում են էլի խորոված ու դեն։ Չեն կարա, չի լինի, ժողովուրդը իրա քվեն տվելա այս իշխանություններին։ Իրանք խոսում են ժողովրդի անունից, ո՞ր ժողովրդի անունից են խոսում։ Ու այդ կեղծ լուրերը, որ տարածում են թշնամու մասին, թշնամու այդ տեսա հոլովակները տնում են, տարածում են, ի՞նչ ա, մեր ժողովրդին ի՞նչ է ուզում ցույց տալ։ Հանրահավաքի մասնակցում է Սոֆիա Հովսեփյանը, որը ձեր խմբակցությունից է եղել նախկինում, Կարին Տոնոյանը և քաղաքացիներ, հասարակական կազմակերպություններ։ Հիմնականում խնդիրն այն է, որ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ փաստաթուղթ կա, որը պետք է ստորագրի ամիսներ մի քանի շաբաթ առաջ ազգային ժողովում, բայց հիմա ասում է, որ փաստաթուղթ չկա, ուղղակի հանձնաժողով է ստեղծվելու, և սա արդեն հասարակության մոտ կասկածներ է առաջացնում։ Ինչ կասկած պետք է առաջացնի, եթե պետք է ստորագրվի այդ փաստաթուղթը, պետք է ստորագրվի, ինչ ա, Սոֆյան կամ Տոնոյանը պետք է չթողնեմ, որ ստորագրի, հա, եթե խոսքը սահմանազատման մասին ա, վերջապես մենք պետք է մեր սահմաններն իմանանք, որնա, հիմի ասում են հանրաքվեով, պետք է հանրաքվեով ինչ սահման ա գծվելու, եթե քարտեզներ ա դրվում, որ ասենք քարտեզները, եթե ինչ որ ներկայացրին, ինձ թվում ա ժողովրդը կիմանա, որ թվի քարտեզներով են պահանջում իրանք սահմանազատում, սահմանագծում։ Ամենավատ քարտեզը, եթե վերցնում ենք այս ամբողջ սովետականության, 90 թվականի քարտեզն ա, որ 90 թվականին են անկլավները կան, շուրնուխը այս ճանապարհը այդ նույն ձևով եղել ա 90 թվականին, եթե վերցնում են 90 թվականի քարտեզը, որ սովետական Հայաստան, սովետական Ադրբեջան ունեցել են, ինչ պետք է արվի դրան։ Բայց հասարակությունը պետք է իմանա, ինչ փաստաթուղթ է ստորագրում Նիկոլ Փաշինյանը։ Ամենավատագույնը 90 թվականի քարտեզներն է, 90 թվական քարտեզներից էլ ուրիշ ձև, ուրիշ բան քարտեզ չկա, մենք որ 90 թվականից արդեն ուրիշ գործողություններ է կատարվել, այդ 90 թվականի քարտեզները։ Իսկ դրանից առաջ, երբ որ մենք մտել ենք սովետական միության կազմի մեջ, այն ժամանակ քարտեզները այլ են եղել, անկլավներ չեն եղել այն ժամանակ, շուրնուխը մերն է եղել, մեր տարածքի մեջ հետը, Էվազլարը մեր տարածքի մեջ եղել, այդ ճանապարհը լրիվ մեր տարածքի մեջ եղել 26 թվականի քարտեզով, որը ես կարամ այսա սեղանից դրած այս քարտեզը, այս քարտեզն է 96 թվականի քարտեզը։ Ես քարտեզով անկլավ չունենք, ոչ մի բան չունենք։ Հիմի նա այդ Ռուսաստանն էլ ասում է,
մեր մոտ կան քարտեզներ, որոնք պետք է բան անենք, նայենք։ Այսինքն ինձ թվում է մի հանձնաժողով է ստեղծվելու այդ սահմանազատման գործով, որ ասենք մարդիկ աշխատեն քարտեզների վրա, տարբեր, այնպես չի, որ բերեցին այս քարտեզը, դրեցին այստեղ, ու այս քարտեզով դրեցին, գծեցին, ոչ, այս քարտեզն են առաջարկում, ուրեմն այդ հանձնաժողովը պետք է ուսումնասիրի այդ քարտեզները, այնպես չի, որ Բերեցին ասին այս քարտը, ոչ, այդ քարտեզները պետք է ուսումնասիրվի, պետք է նայեն, ինչ կա, ինչ չկա, ասենք այն այստեղ կա, որ մենք պետք է զիջենք իրանց, այն այստեղ կա, որ ասենք իրանք պետք է զիջեն։ Օրինակ ասենք այդ շուրնուխի ճանապարհները, որպես մնա մեզ, այդ ճանապարհները իրանք պետք է զիջեն, ինչ որ տեղել, որ ասենք իրանց է պետք, այնտեղ էլ մենք պետք է զիջենք իրանց։ Ասենք խոսքին Դավիթ Պեպկի այն սահմանամերձ հատվածում կա այնտեղ դեպի Կուբատլուին կարելի է տարածներ թողնել։ Ես էսի զուտ օրինակ եմ ասում, որպես էս ամեն ինչից խուսափենք, որպես այդ պատերազմական վիճակ չստեղծվի, մենք պետք է կարողանանք աշխատենք, դրանք մեր հարևաններն են վերջապես, չեք կարա դրանցից հրաժարվենք, ուրեմն պետք է մենք կարողանանք իրար հետ աշխատենք, ընդհանուր լեզու գտնենք, որտեղ լե մենք դարերով ապրելու ենք իրար հետ, այնպես չի, որ իրանք մեր սահմանը վերցրին, գնացին, իրանք էլ իրանք սահմանը վերցրեն գնա, պետք է աշխատանք տարվում։ Քանի դեռ բանակցությունները պետք է ընթանան, ինչքանով է ճիշտ, որ մենք հայտարարում ենք, որ այս տարածքները ադրբեջանական է, արդեն այստեղ բանակցելու խնդիր չի լինում, երբ որ արդեն նշում է, որ Էվազլի ինչ ազլան Չայզամին ադրբեջանական տարածք է։ Ուրեմն 2010 թվականին ազգային ժողովը այդ սահմանները լերի, արդեն մենք ասել ենք, որ այդ իմ սահմաններն են, 2010 թվականին, գնացեք վերցրեք նայեք, այդ վաղտվանից ասված, դրա դրանով ենք մենք առաջնորդում, որ ասում ենք, այսինքն այնտեղ գրածա, որ էսի Ադրբեջանի սահմանն է, էսի Ադրբեջանի սահմանը, փոխարեն ասենք, որ Հայաստանի սահմանը էս է, մենք Ադրբեջանի սահմանն ենք ճանաչում, մենք պետք է ճանաչենք մեր սահմանները, որ ասենք էս մեր սահմանները որոտանով անցնում է, այսինքն գնում։ Համելքյան, օրերս երբ Նիկոլ Փաշինյանը ասուլիս էր տալիս, հարց հնչեցվեց, թե ինչու Սոտկիս խոզնավար հատվածում առավել պաշտպանություն չի եղել, ինժեներական աշխատանքներ չի իրականացվել, Նիկոլ Փաշինյանն ասաց, որովհետև զինվորականությունը քաղաքական հայտարարություններով էր զբաղված։ Այս իրավիճակում, երբ լարված են, դուք էլ եք կարծում, որ դա էր պատճառը նախ, և եթե այդպիսի իրավիճակ էր երկրում, արդյոք առավել ուշադրություն պետք է չդարձվեր վարչապետի կողմից, որովհետև կանխատեսելի էր, որ այդ հատվածներից հարձակումներ կլինեն։ Ուրեմն նախ ասեմ, ամբողջ սահմանը հետ կապնված, ես այդ ամբողջ սահմանը անցել եմ, արևելյան սահմանը, միջև վերջ անցել եմ, այնտեղ ունենք մենք արդեն տնակներ, զինվորներին առաջնահերթ խրամուղիները, խրամատները փորված են, հարակատնի ճանապարհը բոլոր դիրքերով անցնում է, կա վերջ չերի պաշարներ, սննդի պաշարներ, վառելիքի պաշարներ, բոլոր տեղերը այդ պաշարները կային, մոտ 260 օրվա պաշարներ կան այդ բոլոր տեղերում, իսկ ինչ վերաբերում է, որ վարչապետն ասել, վարչապետն ասել է, եթե վարչապետի ասելուն ես չեմ ավելացնում, չեմ պակասացնում, ուղղակի ես ասում եմ այն, ինչ որ կա հիմի, թե իր ժամանակ քաղաքականությամբ մեզ զբաղվում ինչ են արել, դա բոլորս էլ գիտենք, որ բանակի ղեկավարությունը կանգնեց և հրաժարականը պահանջեց, այդ հրաժարական, ուզում էր ասել, որ հրաժարական պահանջելու փոխարեն պետք է այդ ինժեներական կառույցները կառուցվեր։ Բայց ես պարագամ, երբ լարված իրավիճակը երկրում առավել չպետք է ուշադրություն դարձվեր այդ հատվածներին։ Բայց դարձվում է, ինչ է այդ հատվածների, որ դարձվում է, իմի ամեն ինչով էլ ապահովված են, մնացել է, որ զինվորը իր ապարտականությունը կատարի։ Գիտենք, որ գործ է հարուցվել նոյեմբերի 16-ի վերաբերյալ, որ հրաման տարի պաշտոնակատարի նկատմամբ, որը լքել է հենակետերը, և որի պատճառով 2 հոգի զոհվել են, 11 հոգի գերեվարվել են։ Սա այս դեպքը քննարկման առարկա դարձավ, նաև տեսա հոլովակներ կար, թե զինվորների հետ կապված, սա քննարկման առարկա դարձավ, որ
զինվորի մոտ կոտրվել է մարտունակության ոգին եւ սա է պատճառը այսինքն այդ խոսակցությունները որ սա հայկական տարածք չէ այլն սա ավատ է անդրադարձել նաեւ հոգեբանական առումով ինձ վրա դե հիմնականում էլ լրատվամիջոցներն են տարածում այդ ամեն ինչը ամեն ինչը լրատվամիջոցներն են տարածում դրա համար էլ հիմի պետք է կատեգորիկ արգելվի բանակի հետ կապնված պետք է ոչ մի հարցազրույց ոչ մի բան չարվի այսինքն մենք բանին ադրբեջանցուն տալիս ենք նյութեր որ իրենք տենում են ինչա ամեն ինչ ասում ենք այս մեր լրատվամիջոցներով ամեն ինչ ցույց ենք տալիս իսկ ինչ վերաբերում է որ ասում եք զինվորի հոգեբանությունն է բան զինվորի հոգեբանությունը 16-ին երևաց թե ինչ ծեվի կրվավ ինչ ծեվի պահեց մեր տարածները ու նաև ինչքան զոր տվեց հակառակորդը։ Այս ամեն ինչը զինվորի զինվորն արեց։ Զինվորի դուխն էլ ավելի բարձրացավ, քան թե կարծում եք դու որ զինվորի դուխ ընկել։ Իսկ այդ մեր լրատվամիջոցներին կարելի ասել, որ քիչ է դենց ադրբեջանական ռոլիկներ դրեք փռացրեք։ Այս հակահարվածը, որ նոյեմբերի 16-ին մեր կողմից իրականացվելը, կարծում եք ինչ-որ առումով զսպող դեր կունենա։ Իհարկե, դու չտեսակ մեր ժողովրդի մեր ժողովուրդն էլ այնպես հոգեպես լավ զգաց իրան։ Վերջապես մի անգամ հակահարված տվեցինք, նաև թուրքն էլ հասկացավ, որ մենք կանք էլի։ Այնպես չի, որ անընդհատ ասում էին, որ խաղաղություն այս այն չկրակենք իրար վրա, բայց իրանք խախտեցին էլի այդ դրադատարը։ Իսկ այսօրվա հանդիպումից դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ քննարկումներ են տեղի ունենալու եւ սա եւս կարող է զսպող ազդեցություն ունենալ սահմանի վրա։ Ես ոչ մի տեղեկություն չունեմ, բախտագուշակել չեմ, որ գուշակեմ թե ինչ ալնելու։ Միչեւ իրիկուն համբերություն ունեցեք, երևի հրապարակ են արդեն համապատասխան դրատվամիջոցները, որ արդեն մենք իմանանք ինչա տեղի ունեցել։